պարարսենք։ Ձերանում ենք սիրելիս, հասակակից կանանց մենք նայում ենք եղբորպես, նկատում ենք պատխաշներին, որոնք մեզ չեն նկատում։ Ամեն մի նոր ծանոթություն չի վերջանում մեր սիրով, ոչ էլ երկով միանալուս, բայց պորտքում գրաված, ձերանում ենք պարարսենք։ Ձերանում ենք սիրելիս, մեր ապստամ մազերը արդեն կամ պատուշել են մահով կամ իշխանած իշխանսնային էլ չպատրակ են դարձել։ Մեր խրոնկան ձերքերն արդեն դարձել են մեզ ու լսկան, իս դավադիր մեր ոտքեր են տանեսել, տնասել, ձերանում ենք պարուրսենք։ Ձերանում ենք սիրելիս, թապարելու ժամ չի մնում, չենք հասցնում ձանձրանալ, քիչ ենք տխրում ենք անալու, շատ ենք թախծում արդով, քիչ ենք արթնում, շատ ենք գնում, քիչ ենք քնում, շատ խորհում, որովհետև օգնություն բառը դարձել է սոստինց, և փորձում եմ այդ քրքնված ջղերն իրար գցնել, ձերանում ենք արմուրսենք, ձերանում ենք սիրելիս, ձերանում ենք սակայն կարծես դարձյալ պետքի չեն գալիս, դեռ հիմա էլ զարմանում ենք, դեռ կարող ենք զարմանալ։ Շաբաթուցի սրախն եմ ետ ենք տալիս իմ տովին, իբրև թե մեր չարածն արդեն ամենք աշխարում։ Բայց էլ մենք խորքնի մեջ, մեր երազ է կողքրտում, առաջվ